Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարցս դարձյալ ուղում եմ արտաքին գործերի նախարարին։ Պարոն Միրզոյան, արդեն մի քանի ամիս է ընթանում է Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացը։ Այս շրջանակում մի քանի հանդիպում մեր հատուկ բանակնացներն են ունեցել, դուք եւս շփումներ եք ունեցել Թուրքիայի գործընկերների հետ, եւ հետաքրքիր է, թե այս պահին ինչ կարող ենք ասել, որ փուլում է գործընթացը, ինչ որ բան տեղից շարժվել է, թե ոչ, արդյոք արդյունքներ ունենք, թե ոչ, եւ արդյոք հավանական եք համարում, որ առաջիկայում հնարավոր է հանդիպում տեղի ունենա Հայաստանում կամ Թուրքիայում։ Հարցինք պատասխանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը, խնդրեմ, պարոն Միրզոյան։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան, անկեղծ ասած, ես գուցե արդարացիորեն, գուցե ոչ, գուցե եւ անհիմն կերպով, բայց այդքան մեծ կարևորություն չեմ տալիս հանդիպման վայրին։ Ես չեմ բացառում, որ ինչ որ պահի, երբ որ գործընթացը արդեն շոշափելի հաջողություններ սկսի արձանագրել, այդպիսի հանդիպումներ լինեն նաև Անկարայում եւ Երևանում, ինչու ոչ։ Այս պահին կարող եմ ասել, որ ցավալիորեն, որքան էլ որ վերբալ մակարդակում եւ հանրային խոսքի մակարդակում ասվում է, որ գործընթացը առանց նախապայմանների է, այնուամենայնիվ մեր թուրք գործընկերները որոշակիորեն սինխրոնացնում են այս գործընթացը Ադրբեջանի հետ մեր ունեցած գործընթացի հետ, կամ նարատիվի մաս են դարձնում դա, անդրադառնալով իհարկե կրկին հանուն արդարության նախապայման չդարձնելով։ Ուզում եմ եւ սա իհարկե կառուցողական հավելյալ արժեք չի հաղորդում գործընթացին եւ ավելի կառուցողական չի դարձնում մթնոլորտը։ Քննարկումները շարունակվում են, այս պահին որևէ էական շոշափելի արդյունք ցավոք սրտի չկա, հուսով եմ, որ առաջիկայում կկարողանանք այդպիսի արդյունքներ ունենալ։ Կարող եմ մեր կողմից վերահաստատել, որ մենք հաստատակամ ենք եւ անկեղծ ենք մեր հրապարակային հայտնած դիրքորոշման մեջ, մենք հետաքրքրված ենք այդ սահմանի բացմամբ եւ հարաբերությունների հաստատմամբ, եւ կուզեինք նույնը տեսնել նաեւ թուրքական կողմից, ես արդեն ասեցի, եւ ադրբեջանական նարատիվ, եւ նաեւ օրինակ, չգիտեմ, Թուրքիայի արտգործնախարարի զանազան ժեստերը եւ այլն չեն նպաստում այդ գործընթացին։